Պարոն Կարոյան, Կարայան փաստորեն ներդրումները գերակատարվել են, հա, կառավարությունը այսօր հրապարակել է։ Կայքերում հրապարակվածը ըստ ոլորտների, որ 2017 թվականի ընթացքում միշտ ներդրումները իրականացվել։ Շուրջ 865 միլիոն դոլարի չափով ներդրումները իրականացվել են։ Որ ոլորտներով, որ ոլորտներով։ Արբեր, ըստ ոլորտների նշած, նաև ըստ աղբյուրների նշած, ինչքան մասնավոր ներդրումները իրականացվել, ինչքան համայնքային բյուջեների հաշվել, ինչքան պետական բյուջեի եւ ինչքան ֆինանսական։ Բայց ինչի՞ է սոցիալական վիճակը վատացել։ Ինչա՞։ Ինչի՞ է սոցիալական վիճակը վատացել ավելի, երբ որ այդքան։ Սոցիալական վիճակը չի կարող վատանալ, մենք մի բազմիցս նշել ենք, որ ունենք բավականին շատ լավ տնտեսական արդյունքներ, ուղղակի որպեսզի այդ ազդեցությունը բնակության վրա լինի ակնհայտ, պետք է որպեսզի երկարատև լինեն այդ արդյունքները։ Դրա համար մենք չենք համապատասխանված 17 թվականի ձեռբերված արդյունքներով եւ 18-ի արդյունքները փորձել ենք, որ լինի։ Նախարարը 7.5% աճը ինչի հաշվին է հաշվում։ ՀՆԱ-ի աճը։ ՀՆԱ-ի աճը։ Հիմնականում արդյունաբերության եւ ծառայությունների հաշվին։ Պարոն Կարայան, ի՞նչ է տեղի ունեցել, որ 10 տարվա մեջ առաջ անգամ նման աճ են գործանագրել ՀՆԱ-ի։ Աճել է արդյունաբերությունը, հատկապես հատկանշականա, որ արդյունաբերության աճի մեջ մեծ տեսակարար կշիռը դամշակող արդյունաբերությանն է ընկնում, եթե արդյունաբերության թվարկումը 2017 թվականին աճել է 12.6%-ով, ապա մշակող արդյունաբերության աճը եղել է 15.7%։ Եվ այդ 12.6%-ի մշակող արդյունաբերությունը ապահովել է 9.7%-ը։ Միաժամանակ մեծ աճ ենք ունեցել առևտրի եւ ծառայությունների ոլորտում։ Իսկ հանրապետության ոլորտում հանրապետությունը ոլորտում է աճը 2.6%-ն 12.6%-ի մեջ ապահովել հանրապետությունը։ Եվ ներդրումների հիմնական մասը հանրապետությունում է կատարվել, սա ոչ ամուսնալի ծրագիրն է, այսինքն ըստ էության հանրապետությունը բոլոր ոլորտներում, եթե ուշադրությունը կան ներդրումներ։ Պարոն Կարայան, տեսեք, Հայաստանի 10 տարվա օգտության մեջ ըստ էության առաջ անգամ է, որ խոսում են, որ նման ներդրումների ծավալը արդեն ու խոսվում է հրապարակում այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանը հավակնում է, կարծես թե կարճա պետի քաղաքական ենթատեքստ կա այս ամենում։ Ոչ, այսինքն Կարեն Կարապետյանի ձեռքբերում եք համարում։ Սա կառավարության եւ իշխող կուսակցության ձեռքբերումն է։ Իսկ եթե վարչապետը Կարեն Կարապետյանը չլինի փոքր, ձեռքբերումները կպահպանվեն, պարոն Կարայան։ Չեն պատասխանեք։ Բայց Կարեն Կարայան կպահպանվեն ձեռքբերումները, անձից կախված։